Մերօրյա հայրենիքի պաշտպանին ճանաչելու համար լամպի լույսն էլ բավական է։ Հետո էլ գիշերային ժամերին գետնատնակում այլ կերպ չի էլ լինում։ Տղաներն առաջնագծում են հերթապահում, քիչային կողմ դարանակալ հակառակորդն է։ Իսկ մարտական հերթապահություն ասվածը որքան պարտականություն, նույնքան էլ պատվախնդրություն է, որովհետև սա հայրենիքի սահմանն է։ Արժանապատվությամբ պիտի տանենք այս գործը։ Այս գործը ինքնին էլ ցույց է տալիս մեր գործի մեծությունը։ Հրամանատարի գործը այնքան պատասխանատու է ու անմիջական, որ պետք է լինես միշտ քո անձնակազմի հետ։ Տանես նրանց ամեն մեկի խնդրի ծանրությունը, պրոբլեմներով տարվես այնքան, որոնց լուծման բանալին, այսպես ասած, միշտ ունենաս քո գրպանում։ Մեր տեսանյութի հերոսն իր պատմությունն ունի։ Հայրենիքի ազատագրված հատվածում վերաբնակեցված բազմազավակ ընտանիքի ավակ որդին է Լևոնը։ Ապրում են Բերձորում, տանը 4 քույր և նույնքան էլ եղբայր են իրեն սպասում։ Ճիշտ է, երբեմն ստիպված բացակայում է տնից, բայց դա էլ իր պատճառներն ունի։ Մեկ նախադասությամբ է դա բացատրում, ծառայում է հայրենիքին։ Միշտ չէ, որ կարողանում են բոլոր ուրախությունները իրենց հետ կիսել մի սեղանի շուրջ կամ թեկուզ ընտանեկան ջեր մթնոլորտում, բայց այն, որ ես գիտեմ, այս գործը կատարում եմ հենց նրանց անվտանգության համար, դա արդեն իսկ այդ ջեր մթնոլորտը փոխհատուցում է։ Ավակ Սերժանտ Նազարյանը չի թաքցնում իր երազանքի մասին։ Դպրոցական տարիներից առավել շատ իրեն պատմական իրադարձություններն են հետաքրքրել։ Երազանքը կես ճանապարհին է, իսկ այսօր առաքելությունը պետական սահմանի այս հատվածում է։ Դիրքի ավակն է նաև ջոկի պաշտպանության գոտու պատասխանատուն։ Ձգտում ենք մեր միջավայրի տղաներին կազմակերպել, ներշնչել առաջին հերթին այն ոգով, այն ներշնչանքով, որ նրանք պետք է ծառայեն առաջինը իրար համար։ Իրար համար ծառայելով կատարում են դիրքի մարտական խնդիրը, իսկ դիրքի մարտական խնդիրը, դու գիտեք, մեր հայրենիքի սահմանը այս փոքրիկ հատվածի պահպանությունն ու պաշտպանությունն է։ Ու այսպես տղաներն ամեն օր և ամեն հերթափոխից գոնության նոր մակարդակով են ստանձնում ամենապատվաբեր մարտական խնդիրներից մեկի կատարումը, որ կոչվում է մարտական հերթապահություն։ Դա երբեմն վերածվում է հակառակորդի հետ գիշերային կարճատև մարտերի, բայց նրանք պետական սահմանը հսկում են տանտիրոջ արդարացի իրավունքով։ Մենք մեր խնդիրը կատարում ենք այնպես, ինչպես բարձրանալիս պատրաստ են եղել կատարելու։ Արած կատարածի մասին այս տղաները խոսել չեն սիրում։ 18-20 տարեկան երիտասարդներն անցնում են իրենց կյանքի կայացման և ինչու ոչ հերոսական տարիները, իսկ այսօր բանակի օրվա արթիվ ընդունում բոլորիս շնորհավորանքները։ Նարեկ Սահակյան, Սամվել Սահյան, օր